Ժառանգություն կուսակցության գլխավոր քարտուղար Արտյոմ Սաֆարյանի կարծիքով հայսպա Գուրգեն Մարգարյանին կացնահարած Ռամիզ Սաֆարովին Հունգարիայից Ադրբեջան արտահանձնումը եւ Ադրբեջանում նրան ներում շնորհելը ցույց է տալիս, որ տեղի ունեցածը պրովոկացիա է Հայաստանի անվտանգության հանդեպ։ Ըստ նրա, այն պետությունները, ովքեր օգնեցին գլուխ բերելու այս գործարքը, միտում ունեին տարածաշրջանում ավելացնելու լարվածությունը, իսկ այդ պետություններից մեկը Սաֆարյանի համոզմամբ Թուրքիան է։ Սա հստակ դառնում է լարվածությունը եւս մեկ փուլ ավելացնող, եւս մեկ ֆազա ավելացնող մի գործընթաց եւ հետեւաբար կարծում եմ, որ այն պատահականությունների շարքից չէ։ Ադրբեջանի իշխանություններն այս քարը փորձում են օգտագործել ադրբեջանական վարչախմբի հեղինակությունը բարձրացնելու նպատակով։ Նրանք ուզում են ցույց տալ, որ Ալիևը կանգնած է բոլոր շարքային քաղաքացիների թիկունքին, թե իբր Ադրբեջանն ունի եւ խելք եւ ուժ, ու եթե սա հնարավոր դարձավ, ապա հնարավոր է Ալիևի գլխավորությամբ նաեւ Ղարաբաղի ազատագրումը։ Սրա հետ միասին տեսանելի են նաեւ պատերազմի հրահրման դրդելու քայլեր, որոնցից ամենաակնառուն անշուշտ այս օպերացիան գլուխ բերելն էր, եւ երկրորդը ըստ էության այնպիսի քայլեր անելն էր, որոնք որևէ կերպ չեն թույլատրում տարածաշրջանում լարվածությունը։ Սաֆարյանի համոզմամբ հայկական դիվանագիտությունը պետք է հասկանա, որ երկար այս լարվածությունը չի մնալու, բայց եթե ցնականում է արդյունքներ ստանալ, դա պետք է արվի կարճ ժամանակահատվածում, այլապես հետագայում ստացվում է ուղղակի օդում բռնցքներ թափահարել։ Լուսինե Հովանեսյան, Արման Գրիգորյան, Սլաքեմ։